Բարև ձեզ, ո՞նց եք։ Ոչինչ էլ։ Էս ինչքան հեռու եք ապրում։ Հա, բա ստե շատ ժամանակ է, որ Երևանից որ գալիս են, Կիրովականով, Գյումրիով եմ մտնում հիմնական։ Էս որ գյուղն է։ Հաղթանակ։ Էստեղ եք ապրում։ Հա, էս տունը։ Դուք եք մեկ էլ չորս երեխա։ Հա, ամուսինս է գործի է, համեցեք նե։ Որտեղ է գործի այս ժամին։ Բանը, պահակություն է անում էլի։ Պահակը, հա։ Պտղավանս որ, պտղավանը որ մտնում ես, այդ ջաներն էլ իրա գործ աշխատանք այրում։ Մաշին լվալու տեղ կա, մեքենա սարքելու տեղ կա։ Հասկացա։ Կարելի է։ Հա, եկեք համեցեք։ Համեցեք։ Ինչ խոնավ է ձեր տունը։ Հա։ Դեստեղ կաթում է, դրանից ինչ չկա այսքան տեղ մենակ։ Խոնավություն տվող մեկ տարածվել է։ Պետք է կրասկա բան քսենք, որ այդ հոտը վերանա, էլի։ Ես սենյակն եմ այստեղ։ Խոնավություն տվող, սա տարածվել է։ Այս ասենց է։ Երեխեքին չեմ նկարելու։ Քանի երեխա ունեիք դուք։ 4։ Քանի տարեկան են։ Մեկը 10 տարեկան է, մեկը 5, մեկը 2, մեկը էս արդեն իր 4-ը կրել է, նա տենց։ Էս ասել Էս ինչ է եղել։ Էսիկ առաջ որ գյուղապետարանն է եղել մեր տունը։ Էս դե բանը։ Հա, դե բոլորը ծակվել է, էլի, խոնավությունից է տենց։ Էլ վերջերս մերոնք եկել էին ստե, ասին գոնե դե որ փեչկը որ դրել ենք, գոնե մի հնարան Ո՞նց եք, երեխեք։ Հը։ Լավ եք։ Բանիկն է փոխում են Յաննը, բայց կիսատակրել չկա։ Էն օրն եկել էր, պապաս ինքը դեռ եմ տանող է, ասավ մի բան անեմ, գոնե կրասկից բանից բերեմ, բաղնիքի այդ բաները սարքեմ, կրիժը մրի շփող ա պետք է, տենց էլ հնարավորություն չկա, կիսատ է հենց մնաց։ Իսկ ասել փոքր։ Փոքր երեխան ստեղ է։ Անդերը այն ժամանակ տաք էր, փեչկը որ հանեցի, ստե մեր սենյակն ավելի տաք է, իրիկունները։ Հիմնականում ստե եմ խաղում, այդքան ստե խոնավություն չկա, ինչքան է յաները։ Փեչը հանեցի, բայց էլ օգուտ չկա, ասում եմ, պիտի դա կրասկա քսվի, որ անցնի թոթը։ Ինչքան կրասկա Ստե մուգ էլ կլինի, չէ՞։ Դե թե ես բան եմ դնում, միշտ բան եմ օգտագործում դրա համար հատուկ, որ տունը չլինի, երեխեք են էլի։ Ամեն մեր մոտ Վրաստան գնալուց բերում եմ։ Ստե Վրաստան քանի կիլոմետր է։ Մի երևի թե 30 քանի Պտղավանն ա, այդտեղ Այրումն ա, հետո արդեն Վրաստան։ Լավսկի, ես որ ստի, ծառնամ, դա Անդեղ առնեմ, որ երեխեք մանավանդ որ ուտող երեխեք են, անդեղ առնում եմ, անդի պատալի իրանք որ երեք անգամ հաց են ուտում, որ առնում եմ, ասենց ձեր հետ որ սարքում եմ, խանութից եմ, մեր խանութն է դուրսը։ 100-ից ավել այնտեղ պարկ կա։ Ինչքան պարկ ունեք։ 100-ից ավել։ Ճիշտ է, երեխեքին փողը ստանում են, էլի տանում են, տալի նորից առնում այդքան գալիս է։ Էս ի՞նչն է։ Էս դուրսը բան չկա, շուշա չկա։ Չկա, այդտեղ։ Կուխնին է։ Էս աստի է, էս կուխնին է։ Բաղնիքն է, կիսատ է, էլի սա։ Էս բան չկա դրա, որ անում է։ Կիսատ պատերը սաղ։ Այդպես։ Էս դուրսն է։ Այդ բաները, որ դրոբքերը տեղադրած է, ինքը թողը տեղադրել է, որ գա, էս քանի օրը գալու է, որ արդեն բաղնիքի հարցնելու չենք, էլի։ Ինը, էս է կրանգը խարա, բայց 40-ից ավել պարտք ունեմ ջրի։ Ատեն։ Էս էլ դրածքից մեքենան աշխատող։ Լույս չունի քսի։ Կարող է, չկա, էսիկ չի աշխատում, փորձանք չի մտնում, այնտեղ բանով եմ միացնում, չկա, չկա։ Ակովա, բայց չգիտեմ, աշխատում ա, չի աշխատում։ Պապաս ասա, որ գալու ծռնեմ, կստուգեմ, այս գործիքները կբերեմ, եթե կաշխատի, կմիացնեմ իրա գալու օրը, հա։ Ինչա։ Այս տարի ստոնա էլի, օսանքով, որ միացնում են, կա գազի, կա բան լսով, չէ, էս էլ լույսով ա։ Չգիտեմ, աշխատում ա, չի աշխատում։ Էս քանի տարի ա, տունը գցած է, չկա։ Տենց էլ 12 տարի ա կրնի հիշել։ Երկու անգամ են ասա, որ դա գործել, ա տենց անել են, տան հոսանքների բաները թույլ ա, օրը քանի անգամ լույսերն անջատում միանում է։ Ձեր անունը ո՞նց էր։ Հաց չգիտեմ։ Ես 500 դոլար ձեզ եմ փոխանցում։ Ես շատ Աստված, շատ օրն է։ Կրկնապատիկ կտա, էդ էլ ասեմ։ Ասում Աստված տվող իրա տալիս։ Իմ և հետևորդների կողմից ձեզ ձեր ընտանիքին։ Մերսի շատ։ Էն օրն է մեր ընկերոջն ասաց եկել են, սրանից էլ ավելի շատ են շորի բերել երեխեքին։ Ասեն, որը որ թազ է, ասեն են, որը որ չէ, բան է, լվացքի մեքենան է կարող քա։ Ձեր մեծ աղջիկը քանի տարեկան է։ Դες ա 11 ա, 2 ամիս։ Իրա ծնունդն ա փոքր աղջկանս։ Ե՞րբ ա ծնունդը։ Հուլիսին, հուլիս 11-ին մեծինը, 18-ին փոքրինս։ Օգոստոսին է միջնեկինն ա, 30 են անցկալած։ Էլինա ջան, արա քեզ չեմ նկարում։ Էսի Միջնեկինն վերցրա քեզ մի բան կվառնես քո ծնունդին։ Լավ ա։ Է, փոքրին է Մարիանա է անունը։ Մարիանա։ Դե գնացի, հաջողություն ձեզ։ Լավ մնացեք։ Աստված ձեզ հետ։ Հաջողություն։